տիրոջ խոսքից պետք է մենք անդադար հիշենք այն թեմաները, որոնք մեզ ուղղում են, շտկում են, տանում են դեպի կատարելություն, տանում են դեպի երկինք։ Եվ քանի այս երկրի վրա ենք, գիտեք, որ թե մեր մարմնի մեջ մեղանչական բնույթ կա, թե աշխարհը հենց մեղանչական աշխարհը, մահի աշխարհը, եւ մենք պետք է ինչ անենք, ասենք անդադ լսենք, ասենք որովհետեւ Տերը գիտի, որ այդպիսի բաներ կատարում է, դրա համար ինքը իր ծրագրի մեջ, իր թեմաների մեջ միշտ ներառում է մարդու վիճակը եւ անդադ զգուշացնում է տարբեր ձևերով, կուզի հանդիմանությունով, կուզի խրատով, կուզի դնի մարդու սրտում գուցե խնդրվելով, համենայն դեպս պետք է խոսվի թե մեղքի, թե արդարության մասին, մինչև որ Տերը գա։ Եվ անգամ երկնքում էլ չի մոռացվի այս թեման, խոսվի մեղքի թեման, ոչ թե արդեն որպես թե մեղք մի գործեք, այլ մենք պետք է հիշենք, թե ինչից ազատվեցինք, ինչերից ազատվեցինք։ Տիրոջ շնորհքը, գործը, ողորմությունը, փրկությունը անդադ պետք է հիշենք։ Տիրոջը ճանաչելով մենք տեսնում ենք Տերը այդպիսի քայլ ունի։ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսում ծառա էր, չէ՞, ծառա էր, ճնշված էր, բայց անդադ, հենց թեկուզ զատիկի տոնը, նրանց համար, որ Տերը որոշել էր, որ անդադ հիշեն, որ մի ժամանակ ծառա ենք, բայց հիմա ազատ ենք, փրկվեցինք Տիրոջ փառավանության համար։ Նմանապես նույն Աստվածը երկնքում վերջ-վերջո Տիրոջ խաչը չի մոռացի։ Հենց մենակ Տիրոջ խաչը հիշես, բավական է, որ հիշես մեղ կա գոյություն ունեցել երկրի վրա, որ դու փրկվել ես ինչից։ Ուրեմն մեղքի թեման անգամ հավիտենության մեջ չի մոռացվելու, նորից կրկնում եմ, ոչ թե այն իմաստով, որ դու հիմա մի մեղանչի, որտեղ դե մեղք չկա, դու չես մեղանչի, դու Աստծո նման ես լինելու, ասենք Սուրբ բնությունով, ամբողջովին Սուրբ մարմնով, նաև Սուրբ մաքուր, ասենք Սուրբ հոգով, ասենք անմեղ հոգով, որ քո ցանկության մեջ էլ չի լինելու մեղանչս, սակայն կհիշվի հենց գողության ու փառաբանության համար, որտեղ այդ խաչի գործը հավիտյան չի մոռացվելու։ Սակայն Տերը օրենքով մեզ սովորեցնում էր, սովորեցնում է հիմա էլ, Իսրայելին սովորեցնում է, թե մարդը, եթե մեղանչի, ինչ պիտի անի, ոչ թե մեղանչի մատերի արանքով նայի, այլ պետք է դրան վերաբերմունք ցույց տրվի։ Կա վերաբերմունք, որ թողության համար է, եթե մարդը վերաբերմունք չի ցույց տալիս ինքն իր մեղքերի հանդեպ, Պողոսը այսպիսի բան ասում, դատվի աշխարհի հետ, որտեղ ասում է, եթե հիմա մենք մեր անձերը դատենք, աշխարհի հետ չենք դատապարտվի։ Ուրեմն իրականության մեջ մարդը պետք է իր վրա աշխատանք տանի, որ չլինի, թե կարծացնի իր սիրտը ու բաց թողի։ Անգամ այդ կարևորությունը հասկացողները Աստծո առաջ հաճախակ կանգնում են, ասում են, Տեր Աստծո, կարող մի բան էլ չեմ նկատել, չեմ խոստովանել, պարտադիր չի էլ իմանալ, եթե պետք է իմանալ, եթե չէ ինձ ների, ինչ արել եմ իմ կյանքում, ինձ ների, որպեսզի ես մաքուր Սուրբ անարատ քո առջև կանգնեմ։ Հիմա ես ուզում եմ մի հատված կարդալ Ղևտաչիների 26-ից, իհարկե Տերը խոսում է վերևներում, թե եթե մեղք գործեք, չխոստովանեք, չուղվեք, մեղքի պատճառով հետևանքներ կգա, հիվանդություն, անգամ սով, սրացություն, անգամ պատերազմ, տարբեր բաներ, բայց եթե խոստովանեն ու ուղղվեն, Տերը այդ չարիքները կհեռացնի։ Այդ ամբողջ գլուխը չեմ կարծում, ընդհանրապես այդ մեղքի այդ վերաբերմունքը մեր, որ Աստված ուզում է այսպես լինի, 47 խոսքս ասում է, եթե խոստովանեն իրենց անօրինությունը և իրենց հայրերի անօրինությունը իր դեմ գործած հանցանքի համար, և նաև թե ինձ հետ խոտորնակ են վարվել, որ նաև ես նրանց հետ խոտորնակ վարվեցի, նրանց իրենց թշնամիները երկիրը տարա, եթե այդ ժամանակ նրանց անթլպարտ սիրտը խոնարհվի և իրենց անօրինությունը անօրինության պատժին հոժարվեն, այն ժամանակ կհիշեմ, ասում է, Հակոբի հետ արած իմ ուխտը, նաև Իսահակի հետ արած իմ ուխտը, և Աբրահամի հետ արած իմ ուխտը,
Եվ երկինն էլ քիշեմ ու ասենք ողորմություն կան։ Գիտենք մենք Աբրահամի հետ արած ուխտը, հենց մեզ հետ է ուխտը։ Քեզանով կորսում են երկիրի բոլոր ազգերը։ Այսինքն այդ ուխտը միայն Իսրայելի համար չի, Աբրահամի հետ, Իսահակի հետ, Հակոբի հետ, դա մեզ համար էլ է, որտեղ Աստված ասել է, որ քեզանով պիտի օրհնվեն երկրի բոլոր ազգերը։ Ուրեմն մենք պետք է, այո, այդ ուխտի մեջ ոչ թե պետք է արդեն մտել ենք, Քրիստոսով մտել ենք Աբրահամի եղած ուխտի մեջ, սակայն ինչու կեսից ասում, որ ձեր թշնամիների երկիրն եմ տարել, ասենք էս է, որ Տերը խոսում է, որ երկար ժամանակ հանդիմանեց, չուղվան, եւ անգամ Տերը ասում է, եթե չուղվեք, 7 անգամ թեժացնելու եմ պատիժը, եթե էլի չուղվաք, 7 անգամ էլ, էլի չուղվաք, 7 մինչև որ արդեն ձեզ ձեր երկրից հանեմ, ու շնամների երկիրը որպես ծառա գնաք, բայց եթե անգամ ընտեղ է, շնամների երկրում էլ, զղճան, բայց մի կարևոր այստեղ հատված կար, ինչ անեն, զղճան, խոստովանեն իրենց մեղքերը, ոչ թե միայն իրենց մեղքերը, նաև իրենց հայրերի մեղքերը, որովհետև նրանք ինչու են այդ երկրում, շատերը գուցե այնտեղ ծնվեն, ուրեմն իր մեղքի պատճառով չի եկել այդ երկիրը գերի կամ ծառա, հայրերի արածի պատճառով է եկել, դրա համար նա նաև պետք է խոստովանի այն պատճառը, որի այն մարդկանց արածը, որի պատճառով իրանք այս չարիքի մեջ են, հայրերը մեղանչել են, հայրերի պատճառով անեսք ա եկել, հարված ա եկել, եւ իրանք, որ այդ հայրերից ծնված մարդ են, հայտնվել են ի ծնե թեկուս այդ չարիքի մեջ, դրա համար ասում եմ, եթե խոստովանեն, բայց չի խոսում, որ մենակ հայրերի մեղքը խոստովան, նաև քոնը, որտեղ անմեղ մարդ չկա, տվյալ պահին դու խոստովանի, որ տիրոջ հետ դու ուղիղ չես ելե, նաև հայրերիդ արածը, որի պատճառով դու հայտնվել ես չարիքի մեջ, սակայն այստեղ ասում եմ, ոչ թե միայն խոստովանեն, այլ հոժարվեն իրենց, ինչ ասում, հոժարվեն իրենց պատժին, անօրինության պատժին հոժարվեն, օրինակ ասենք ոնց, եւ ասել, այո, մենք Աստծո հետ խոտորնակ ենք վարվել, եւ Աստված էլ մեզ հետ է խոտորնակ վարվել, ինչպես որ գրած է, այսինքն մենք տիրոջ հետ, ոնց ասած, վարվեցինք, ոչ ճիշտ տերն էլ մեզ սենց կյանքի մեջ դրեց, որ իրա կամքով չէ թեկուս, Աստծո կամքով, մեղքի պատճառով են պատժվել, այսինքն էսա, մարդը պետք է խոստովանվի, որ Աստված ճիշտ արե, որ մեզ սենց պատիժը տվե, մեր պատիժը տեղին ա, եւ ուզում եմ Խաչիվրայի ավազակներից մեկի համար էլ կարդալ, այսինքն հենց երկուսի համար էլ, բայց մեկի արածի վրա ավելի կկանգնեմ, ինչ ասում, որ Հիսուսի հետ երկու Ղուկասի կներեք 22-ի, 23-ի, 32-րդ խոսքից, ասում է, եւ ուրիշ մարդիկ էլ տարան չարագործներ, եւ նրա հետ, որ նրա հետ սպանեն, եւ երբ որ եկան այնտեղը, որ Գագատն է կոչվում, այնտեղ խաչեցին նրան, այսինքն Հիսուսին, եւ այն չարագործներին էլ մեկ աջ կողմի եւ մյուսը ձախ կողմին, եւ Հիսուսն ասեց, հայր, թող իր դրանց, որտեղ չգիտեն թե ինչ են անում, այսինքն իրեն խաչողների համար ասում էր, հայր, ների նրանց, որ չգիտեն ինչ են անում, հետո ամենայն դեպս եկան, ծաղեր էին անում, շորերը բաժանեցին, պատմիջանի վրա վիճակ գցեցին, ծիծաղում էին, դեթող իրեն ազատի, եւ այլ, գիտեք, արդեն մանրամասը չեմ կարդում,
Եբրայերեն եւ հունարեն հռոմաց երեք լեզու հռոմական ասիկ լատիներեն հունարեն եւ եբրայերեն գրել էին այս հրեից թագավորը կամ Հիսուս Քրիստոս հրեից թագավոր դա իբր թե մեղք էր որտեւ խաչվածների գլխին ամրացնում են իրենց մեղքի ասենք գրվածք, ասենք ինչ մեղք արել, ինչի համար է խաչվել։ Որտեղ ասում է իր հանցանքի գիրը կպցրեցին գլխավերևում։ Դա էլ է ապացուցում, որ Տերը արդար էր։ Եթե մեկ ուրիշ հանցանք գործած լիներ, դա կկպցնեին։ Ուրիշ հանցագործների գլխավերևը կպցնում էին իրենց արածը։ Հիսուսի գլխավերևը Հիսուս Քրիստոս հրյաների թագավոր, ասինքն մեղադրում էին, որ ինքը իրան թագավոր, իր մասին ասել, որ ես թագավոր եմ, ասինքն Մեսիանա, որ Մեսիան պետք է թագավոր էր, բայց ապացուցեց, որ ճիշտ էր ասել, ասինքն իբր հանցագիր, բայց ճշմարտություն գրվեց նրա գլխավերևը, եւ ասում է շարունակության մեջ 39-րդ խոսքում ասում է եւ այն կախված չարագործներից մեկն էլ հայում է նրան եւ ասում եթե դու ես Քրիստոսը փրկիր քո անձը եւ մեզ իսկ մյուսը պատասխան տալով ասեց նրան դու չես վախենում Աստծուց որ հենց նույն պատժի մեջ ես ու մենք իրավունքով ենք պատժված որտեղ մեր արած գործերի արժանի հատուցումն ենք առնում իսկ սա ոչ մի անտեղի բան չգործեց Եվ ասես Հիսուսին, Տեր հիշիր ինձ, երբ որ գաս քո թագավորությունը, եւ Հիսուսը ասես նրան, ճշմարիտ ասում եմ քեզ, թե այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Ուրեմն ուշացում դարձեք, իհարկե մի ավետարանում Մաթեոսում ասում է, երկուսն էլ հայոյում էին։ Այո, Մաթեոսը այդ պահն է գրանցել, իսկ Ղուկասը դրանից հետո ինչ-որ ժամանակ անցավ, որտեղ գիտեք, երկար կախվեց Քրիստոսը խաչի վրա, կախված էր։ Մարդիկ գնում էին գալիս են ծաղրում էին թե եթե Աստծո որդի ես, դու ասում ես ես Աստծո որդի եմ, դու ասում ես ես թագավոր եմ, ուրիշներին փրկեցիր, ուրիշներին օգնեցիր, հենց քանապետներն ու օրենս գետներն էլ էին ասում փարսեցիները, որ ուրիշին փրկել է, ինքն իրան չի կարա ազատի, մանրամասն չի գրված թե ինչ փրկության մասին է խոսում, գուցե անգամ Ղազարոսի հարցան մասին էին ասում, որ Ղազարոս իր հարցուն տալիս, դե քեզ փրկի, գույրի աշկը էր բացում, դե քեզ փրկի, եւ այլ եւ այլ, ուրիշներին փրկում էր իրենց դժվարությունից, դե քեզ փրկի քո դժվարությունից, եւ դա հենց ահա մեծ վկայություն էր, թեկուզ հակառակվում են, բայց այդտեղից մի չարագործը օգտվեց, լսում է վկայությունը, դու ես ասել Հիսուս, որ ես թագավոր եմ, ես Աստծո որդի եմ, եւ այլ, եւ այլ, դետո Հիսուսի վարքին նայելով, նիստուկա, հարցը այդ չի, Հիսուսին մեղադրում են նաև, կայսրին հակառակ է, մեր օրենքներին հակառակ է, եւ այլ, եւ այլ, եւ այլ, մի չարագործ ես չոգտվեց, տիրոշ ոչ պահվածքից, ոչ էլ, ասենք, այդ վկայություններից, որ տալիս էին մարդիկ, բայց մեկը օգտվեց, ես ինչ եմ լսում, ինք ասել ես Աստծո որդի եմ, ինք ասել ես թագավոր եմ, ինք ասել Սուրբ Մեկնեք, Մեսիանա, Քրիստոս, եթե դու ես Քրիստոսը, չէ մարդիկ ասում էին, այդ մարդը լսել էր, որ Մեսիանով է, Քրիստոսը Դավթի ցեղից պետք է գա թագավորի, ղեկավարի, եւ այդ մարդը հավատաց, ավելի հավատք ներշնչվեց նրա հանդեպ, ասենք Քրիստոսի հանդեպ, խաչված ավազակի սրտում, որտեղ տեսավ Հիսուսը իրենց ականջի առջև, ասում է, հայրների չեն հասկանում ինչ են անում, ների դրանց, ասենք սա մեղավորի աղոթք չի, սա իրականության մեջ սիրող մարդու աղոթք է, Աստծո մարդու աղոթք է, Եվ ինչ արեց, հանդիմանեց ընկերոջը, Աստուց չես վախենում, եվ ինքը խոստովանեց, եվ ուշացում դարձեք ղևտացիների գրքում,
գրվածքը ինքը իր կյանքում կատարեց։ Մենք մեր արժանի պատիժն ենք գրում, այս արդարն ինչ արե։ Մենք մեր արժանի, այսինքն հոժարվեցավ իր պատիժին, չմեղադրեց ոչ մեկի, որ ինչու են ինձ պատժել, ինչու են ինձ խաչել։ Այո, պատմության մեջ կա, որ խաչվածները արդեն տեսնում էին, որտեղ Հիսուսից առաջ են խաչել մարդ, առաջին մահապատ, անգամ չէր, որ խաչով մահապատիժ դնեն։ Այսինքն Հիսուսը առաջին անձնավորությունը չէր, որ խաչի մահով մեռնի։ Շատերն էին, շատերին էին սպանում։ Հիսուսից հետո էլ շարունակվեց այդ պատիժը երկար ժամանակ։ Բայց գրքերում կա, որ մարդիկ խաչի վրայից հայհոյում էին իրենց խաչողներին։ Մեկը մեռում է, մեր ումից պետք է վախենամ, այդպես էին ասում։ Եվ հայհոյում էին իրենց խաչողներին, բայց ի տարբերություն նման մարդկանց Հիսուսը աղոթում է հայր, նախ իրենց ականջի առաջ, Աստծուն հայր է ասում։ Սա բավական է, որ ինքը հավատար, որ իրոք որ Աստծո որդի է։ Ինքը մաքուր մարդ է, իրա համսագիր է, գրված է, մեր նման գրված չի, մարդասպան կամ ուրիշ բան, գրված է թագավոր, այսինքն սրա համար է մեղադրվել, ու հավատաց, որ Հիսուսը կգա իր թագավորությունով։ Համար ասեց, հիշի ինձ, երբ որ քո թագավորությունով կգաս։ Ուրիշները ծաղրում էին, իսկ նա հավատաց, որ Հիսուսը թագավոր է և Աստծո որդի է, և Աստված նրա հայրն է, և նրա գարուստի համար է արդեն խոսում, որ կգա, ինքը կգա, Հիսուսը կգա։ Ուրեմն հիշի ինձ, բայց կարևոր ակտերից մեկը, ես արժան եմ, մենք իր անգերոջն ասում, իրեն էլ հետը միասին, մեր մեղքի պատժին։ Եթե այդ բանը չասեր, ժողովուրդ ջան, եթե ինքը չհոժարվեր իր մեղքի պատժին, այլ միայն ասեր, Տեր հիշիր ինձ, երբ որ գաս քո թագավորությունովը, Տերը կասեր, քեզ չեմ կարա հիշեմ, հավատացեք։ Դա մարդը պետք է խոստովանի և հոժարվի, ոչ սուրբ գիրքից նոր ողորմություն կգտնի։ Տիրոջ օրենքում է ասում դա, Հիսուսի օրենքում, որ Մովսեսի ձեռով գրվել էր։ Ուրեմն մենք էլ պետք է, սա մեզ համար ասում եմ, ուղղակի ուշացում դարձնենք, քանի խրատ ունենք վերցնելու այս անգամ խաչի վրայի ավազակի այս դեպքից, որտև ամեն գրվածք մեզ ասում ես սովորելու համար է, գրված է, չէ։ Նայեք, շատ ժամանակ մարդը մեղանչում է, եկեղեցում էլ կամ պատիժներ, ինչպես որ Սուրբ գիրքը ասաց, որ աշխարհի հետ չդատապարտվի, նրան դուք ես հիմա դատեք, պատժեք, որ աշխարհի հետ չդատապարտվի, սա բարիք է, երբ որ մարդը մեղք է գործել և պատժում է, սակայն տարիների մեջ բացահայտվել է, որ շատեր իրենց մեղքի պատիժը չեն ընդունում։ Ասենք օրինակ, մեկը գողություն է արել, գողության մեջ բռնվել է, վերջ-վերջո ինչ-որ պատիժ պիտի կրի, այներ ոչ թե բանտ է գնում, այդ պետության գործը բանտ գցի, մեր գործը չի, մենք նրան բանտ գցենք, ես օրինակ եմ բերում գողության վրա, կա գողություն չի արել, անպատվել է քուր եղբայրներին, օրինակ, անպատվել է քուր եղբայրներին, ըստ Սուրբ գրքի, նա պետք է պատիժ կրի եկեղեցական դատերի չափով, ոչ թե պետության նման, եկեղեցական դատերի չափով պետք է պատիժ կրի, բայց երբ որ որոշվում է, և հիշեք, ժողովուրդ ջան, ձեզ նորից կրկին, ոչ ասած, տեղեկություն, ինֆորմացիա, որ ոչ մի մարդ եկեղեցում միանձնյա որևէ մեկին չի պատժում, պատժում են մի խումբ մարդիկ, որոնք տիրոջ այդ կարգ ու կանոնից հասկանում են, այդ պատիժներից հասկանում են, տիրոջ խոսքով որոշում են,
որ այս մարդը այս բանը արել է, ուրեմն այս պատիժը պիտի կրի։ Բայց մեկ էլ տեսնես այդ մարդը ինչ է անում։ Մեզ համար եմ ասում, ուշացու դարձ, ես ասում եմ, այդ մարդը կարող է դու տեսնես քեզ։ Ես չեմ մատնացությանի, ասենք, ես ինչ քույրի կամ ես ինչ եղբայր, դա դու ես։ Բայց սա է, ոմանք, որ պատժվում են, մեկ էլ տեսնում են, սկսում են ապստամբել, սկսում են խոսել։ Հիմա այն մարդը, որ այսպես բանը արելա, դուք իրան պատժել եք, օրինակ եմ ասում, դու ինչ գիտես, պատժվելա թե չէ, ինչ պարտադիր քեզ ասեին։ Ու ինքը ինչքան ապստամբում է, այդքան տարածվում է իր արածը։ Կարա սուս փուս ձենը կդրեր, ապաշխարեր, վերականգնվեր։ Տեսնելներ շատ են եղել եկեցում, շատերը գիտեք։ Բայց մարդը սկսում է նրան մատնացությանել, սկսում է պատժողների վրա բաներ մանգալ, այն որ ասում կեղտեր մանգա, ասենք ինչ է նշանում, նա չի հոժարում իր անօրինության պատժին, և չի կարող է տենց մարդը, երբ որ տերը գա, Տիրոջ թագավորության մեջ լինի։ Հավատացեք, եթե հոժարվեք ձեր անօրինության պատժին, այդ ժամանակ ողորմություն կգտնեք, ասում է, Տիրոջ խոսքն է ասում, սա վերաբերում է բոլորից, որ մենք մեզ ուղենք։ Եթե չես հոժարում քո մեղքի պատժին, ես չեմ հոժարում իմ մեղքի պատժին, նշանակում է Տերը ինձ չի վերցնի։ Դրա համար մեր օգուտն է հոժարվենք, ոչ թե անդադար ապստամբենք ու մեկ էլ ստիպված տարածվի քո մեղքը։ Ստա մոտ ես չարախոսում, ընդա մոտ եմ չարախոսում, ասում եմ սխալ են ինձ նշանակել, սխալ են արե, արդեն ինքն է տարածում ինքը իր մասին։ Ստիպված պետք է գան ասեն որևէ մեկիս, օրինակ, ասում դուք սխալ եք պատժել, ստիպված պետք է ասես սխալ չի, սենց է արե, ասենք ինքը ստիպում է, որ իր մեղքը բացահայտվի։ Մարդը չի խոնարհվում, կարծում է ինքն իրեն պաշտպանում է, բայց դա իրեն չի պաշտպանում, ինքը խորացնում է իր հեռացումը Տիրոջից, և Տիրոջ պատիժը պետք է նրա վրա գա արդեն, ոչ թե եկեղեցու անվնաս պատիժն է իր վրա մենակալու, որտեղ եկեղեցու պատիժները անվնաս են, ոչ բան են ուղարկում, ոչ սպանում են, ոչ ինչ-որ բանից զրկում են, բայց եւ Աստված երբ որ սկսի, արդեն չարիքների մեջ կընկնի մարդը։ Ուրեմն ինչ ասում, հոժարվեն իրենց անօրինության պատժին։ Եթե այն աստիճանը թույլ տվե մեղքը, որ պետք է ամբողջ եկեղեցու առջև կանգնի, իր համար օգուտ է դա։ Հասցրել ես դրան, ուրեմն քո փրկության համար խոնարհվի մասայի առաջ խոստովանում, որ ես սխալվել եմ, մեղանչել եմ, ոչ թե հպարտություն անի, ծածկվի, կամ որը մեկը խոսի, սկսի ատել, կամ ես ուզում եմ մի փոքր խոսել, ասենք, անց ու դարձերի աշխարհում, որ հիմա լինում է, տեսնում ենք, ինչեր է կատարվում, և երբ որ ուշադրում նայում ես, տեսնում ես, որ գրվածք այս մասին ասում է, որ Եսայ 24-ում է ասում, 26-ում է նորից ասում, ուրիշ տեղեր է ասում, Թեսաղոնկեցին է թղթում է ասում, շատ տեղեր է ասում, հենց Խեղդացուներից 26-ում է ասում, անեծք պետք է գա երկրի վրա մարդկանց չարության պատճառով, հիշեք, Ադամը մեղանչեց, Տեր ինչ ասեց, անիծյալ լինի երկիրը քո պատճառով, ասեց ժողովուրդ ջան, անիծյալ լինի երկիրը քո պատճառով, ասում եւ փուշ ու տատասկ ծլեց, եւ Հիսուս գլխին փշե պսակ դրին, դա էլ էր բան վկայություն, մարդիկ չէին հասկանում ինչ են անում, իբր ծաղրելով էին անում, բայց դա Աստծո ծրագրի մեջ էր, դա ցույց տվեց, որ Հիսուսը մեր անեծքը, երկիրի անեծքը վերցրեց իր վրա։ Սակայն, երբ որ Ադամը մեղանչեց, երկրի վրա անեծք է կար, անիծյալ լինի երկիրը քո պատճառով, բայց այն աստիճան չարիք չկար երկրի վրա ժամանակ, քան որ այսօր մենք տեսնում ենք։
Այսինքն ի՞նչ են մարդիկ սկսին մեղանչել, մեղանչել, այսինքն ի՞նչ է նշանակում երկրի վրայի անեսքները կշատանան։ Այն աստիճան, որ կսկսվի պատիժները գալ։ Ինչպես այսօր մենք տեսնում ենք, որ երկրի վրա անեսք է թափվում։ Ասում ես, լավ, գոնե հիմա խոստովանեն մարդիկ։ Գոնե հիմա, բայց իրենք չեն մտածում, սա մեղքի պատճառով է։ Ասում են, երկրաշարժ է լավ։ Հա, երկրաշարժ ինչու թույլ տվեց արարիչը։ Քամին եկավ, կարկուտ եկավ, այսինչ եկավ, վնաս եղավ, բայց ինչու պատճառը գիտեք, բայց երբ որ հասկանում են պատճառը ինչ են անում, ասում է, հայոյեցին երկնքի Աստծու, որ այս աղետների վրա ինքը իշխանություն ունի, ինքն է թույլ տվել, որ լինի, կարար թույլ չտար, փոխանակ խոստովանեն, զղջան դառնան, մի հատ էլ հայհոյում են, այսինքն ինչ է նշանակում, նրանց ասած ես է, ինչքան ուզում եք մեղանչեք, չպետք է մեր վրա պատիժ կա, բայց այդ մեղանչելը սովորական չի, ինչքան մարդկանց կյանքի են խփում, տեսնում ես, մարդկանց առածների պատերազմներում պատճառը, մարդկանց ագահության, չարության, ատելության, ինչքան կյանքեր են խորտակում, Աստված հլը թողի դենց էլ գնաս, հիմա մենը, մենք կրթվել ենք, կրթվել ենք շատ ժամանակ, մենք ուրախացել ենք, որ մեծ ժամանակ ենք տվել, երկար ժամանակ ենք տվել կրթության, բայց այսօր զարմանում ես, օրինակ, Սուրբ գրքում Տերը ասում է, շատերը կգան, շատերին կմոլորացնեն, անգամ այդ շատերը հեռու էլ չեն, ընես չի, որ օտար երկրից կգան, այո, օտար երկրից էլ կարող են գալ, անգամ հնարավոր է հենց քո տնից դուրս գա, բայց ասում է, քո տան միջից էլ թշնամի կլինի, մարդու թշնամի իրենց տնից կլինեն, Պողոս ասում է, դե եկեղեցու միջից դուրս կգան, ասում է, եկեղեցու շատերը վեր կկենան, ծուր բաներ կխոսան, եւ որ աշակերտները իրենց հետևից քաշեն, այսինքն քաշող, մոլորեցնող Սուրբ Մարգարես, Սուրբ Քրիստոս, Սուրբ Վարդապետ, Սուրբ, կամ ասում է, վայ երկրին, երկնքից ընկավ մեր եղբայրների չարախոսը, զգուշացել ենք, հնարավոր է նես մի հատ մարգարեցու լինի, նես մի հատ վարդապետցու լինի, որ շատ դժվար լինի, անգամ ասում է, եթե հնար լինի ընտրյալներին, հասուն մարդկանց, հոգևոր հասուն մարդկանց մոլորեցնի, մենք մենակ մտածել ենք, որ ոնց անենք այդ ամենամ, սենց ասաց, խապուսիկ կողարկված մարգարեցությունները, վարդապետությունները մեր եկեղեցու անդամներին չմոլորացան են, բայց արի ուտես անու բն չգիրեն շատերը, կարա մի մարդ վերկենա, չարախոսի եկեղեցու առաջնորդի կամ վարդապետի կամ հիմնականում աշխատողի, մարդիկ առանց տրականք ասելով, առանց վկայի, առանց ապացի, հավատում են ու կործանվում են մարդիկ, դու ես կործանվելու, քո աչքին մի պահ կթվա, այսինչա իբր վատ բան արի հայտարարել, բայց որտեղ է գրած, որ դու պետք է ընդունես այդ բանը, սա էլ խոստովանության արժանը, եղբայրների քույրեր, եթե ընդունել եք, այդ սերմը ծամել, դուք պետք է խոստովանվեք, եվ անգամ պատժին հոժարվեք, եթե քայլ եք արել, ջրել եք, մի անձնավորություն, որ 22 տարի առաջ ծանր հիվանդությունից բժշկվել են, ստեց շատերը գիտեն արդեն, եվ անցել է տարիներ, գնացել է մեկի մոտ, այդ անձնավորությունը չարախոսել է մեկի մասին, եկեղեցու անձնավորություններից մեկի մասին, որ ինձ անտեղի է պատժել, ինձ անտեղի դուսը հանել, ինձ անտեղի, այս մարդը միաբանվել է, բայց այդ մարդը ասի, դու չգիտես, մի անձ չի կարա մարդ հանի եկեղեցուս կամ պատժի, ո՞նց ես հավատացել այդ ստին, մեղադրում եմ մի հոգու անուն են տալիս, ասում են, ինքը սխալ վարվեի մեջ, սենց, կարծես թե թուրը առե մտել է ու մուզիկ կոտորի, բայց եկեղեցու հին անդամները գիտեն, եղբայրները գիտեն, որ նման հարցերում խրատի համար պատիժ լինի, ինչ լինի, մի անձնա չի արում, խումբն է անում, ինչպես եղա, որ դու հավատում ես մի հոգու,
Ինչպես է որ հավատում ես չարախոսին։ Եվ այդ մարդը հիմա շատ վատ է որ ընդունել է չարախոսին։ Այն աստիճան որ ինչ է խոսում, ասում է չարը իմ ականջին հայոյում է Հիսուսի անունը եւ մի լազին։ Հայոյանքը անթատ հայոյում է։ Գիտենք ուր եղբայրն է շատ է այդ։ Բայց խիտ եղ տվեցի, ասում ես, ուրեմն դու մի բան արել ես, պարզում եմ, որ արել է, գնացի չարախոսի, ստախոսի ականջը դրել, բայց մեկ էր ասում, աղբեր ջան, ասում դե քուր ջան, հարց են չի, որ ուզում խոնարհվես, ես ոչ էլ հիմա, պետք է խոստովանես, ասում այդ շուտ է եղել, ուզում ա 3000 տարի առաջ լինի, դատաստան ա գարում մեղքը։ Ինչու ենք ասում, որ ձեր փրկության համար, մեր փրկության համար, ժողովուրդ ջան, եթե մեկը կարա չարախոսի այսօր ու մեզանից շատերը մեծ ստի հավատան առանց ապացույցների, բայց թունդ մոլորեցնողի ձեռը ինչ կանեն, բայց վարդապետների, մարգարեների ու Սուրբ Քրիստոսներից կարան խուսափեն։ Ամենահասարակ բանում այսօր պաշտոն, իրանք իրենց ամբողջ սովորածը գցել են ջուրը։ Կամ էլ մեկ սկսում են տարածել անգամ, ոչ թե մենակ ընդունում են, տարածում են։ Մեկ եկեք ամեր տուն, մի քույրիկ ասում է, ասեց, սենց բան են ասում ես ինչները, ինչ են ասում, վատ բան, վերջում ասում, բա դու հավատնում, չգիտեմ, աստված գիտի, բա որ աստված գիտի, ինչ ես դու տարածում, մեկ, երկրորդը, աստված չի ասել, ես գիտեմ, դու մի իմացի, դու պետք է ծառը պտղիս ճանաչես, քրիստոնեական ամենաառաջին պտուղը, սիրելի եղբայրներ, քույրեր, ամենաառաջին ապացույցը, որ դու քրիստոնյա ես, դա սիրո պտուղն է, սեր։ Եթե մարդիկ սեր չունեն, չարախոսում են, բամփասում են, զրպարտում են, տարածում են, դու չես տեսնում, որ սրանք հավատքից ընկած մարդիկ են, լսում ես, քո գործնա, ազատությունը քոննա, ընդունիր, բայց տիրոջը պատասխան կտաս։ Չես կարող ասես, ինչ ես եկի ինձ ասում։ Մարդը ասել է, իմ տնից դուս արի, անեսքի իմ տնից թող էթա, առանց ապացույցի բաներ ասում, կամ եթե եղել է, դե գնացեք, այն որ ասում է Պողոսի համար, որ բաներ անում, հազարապետ ինչ ասեց, ասեց, եթե մեղք ա գործես մարդը, եթե հանցանք ա գործես, օրինավոր դատարաններ կան, ատեաններ կան, տարեք այդ ատեանի, ինչ եք փողոցում, հենց էլ է խուժանություն անում, ոնց ասած, կռիվ ու դավի եսի մեջ, օրինավոր ատեաններ կան, տարեք այդ ատեանի մոտ պարզեք, ինչերի տեր ա Պողոսը, ինչ վատ բան արե, մարդիկ են հավատում են, Պողոսի համար ասում են, վատ բան արե, չարություն ա, մեղք ա գործե, աստուն հայոյել ա, մեր սրբավարին հայոյել ա, մարդիկ են հավատում են, տանում են, ուզում էի սպանեն հազարապետը մի կերպ եկավ ձեռներից հանեց։ Ու ասեց, եթե մի բան ունեք, օրինավոր դատարան ու ատեաններ կան, տարեք ընդ է պարզեք, լավ, դուք եսքամ սովորել եք, չեք կարա, ասեք, օրինավոր ատեան չկա եկեղեցում, այդեղ թե պարզվի, լտենանք ճիշտ է, թե սուտ է։ Բայց եսի քո վնասի համար է, եթե հավատում ես։ Որևէ մեկից ես իմ անձի վրա վերցրեմ, թե ուզ եղբայրների մասին, իմ անձի համար ասա, որ ինձ չի հետաքրքրում նրանց զրպարտությունները, ասել ենք էլ, հայտնություններ էլ կան, որ այսպիսի բան կլինի մի քանի տասնյակ, թե սկզբից, որ Տերը ասել է, զգուշացրել է, հանդիմանել է, ժամանակ է տվել ապաշխարելու, թե այս վերջից արդեն նորից Տերը հայտնություններ է տալիս։ Եթե ուշացում դարձեք, եթե մեկը կարող է քեզ համոզել, քեզ գայթակղեցնել մի խոսքով առանց ապացույցի, կամ էլ ասում ապացույցի, իրա նման մի խռովարար մեկին էլ խոսել, ասենք ձայնագրելա, իրա ձայնագրությունն է, հա, բայց ինչով ապացում, որ քո ընկերը ճիշտ է ասում, դեմ արդեմ կանգնել եք, ապացուցել եք, վկա չեն պահանջում, շատ քուր եղբայրներ իրենց ամբողջ տարիների աշխատանքը ջուրն են գցել, թե հիմա ինչ կանի Տեր իրանց հետ, դա տիրոջ գործնա, որ այսքան սրբություն ոտի տակ են դրել, մանան տենում են, սրանք քրիստոնյա չեն, քրիստոնական առաջին պտուղը չունեն, մնացածը չունեն ու չունեն, սիրո պտուղ չկա, իրանց վերաբերմունքը նման չի, որպես թե եղբոր հետ են վարվում,
Մարդու հետ են վարվում, որ աստո պատկերով աստեղծված, աստո եկեղեցու անդամի հետ են վարվում, աստո տան հետ, հլը գնա մեկ ծանկացած մեկի տունը մտի անար գիտես, տանտերը ինչ անելու կես։ Գիտեք աստված էր անուշ ընկացա, տիրոշ տան հանդեպ ինչ անեն, իրանք ատենց էր պտի անցնի գնա, երբեք։ Ձեզ դպչում իմ աշկի բիբին է դպչում տերն ասմա։ Տերը երկայնամիտ է, բայց մոռացող չի։ Ինչու են ապստամում, որտեղ իրանց մեղքի պատժին չեն հոժարվե։ Ինչու եք մեզ պատժել մեր մեղքի համար։ Դե որ ի մեղք, կար ես է քո մեղք կասեմ, կամ էլ մենք ասենք, ժամանակին ասեմ, թերթերի են էլ տվել, դու գիտեք։ Քանի անգամ ինձ թերթի են տվել, ռադիոյով են զրպարտե, տարբեր զրպարտություններով։ Մանատ այսօրվա մոնտաժներով, չի բացառում, որ տերը թույլ տա։ Եթե մի հատ դատարկ խոսքի հավատում ա մեկը, ու ընդունում ա, բայց որ վաղը մի հատ լավ մոնտաժ անեն, դնեն, օրինակ եմ ասում, գողության մեջ ա բռնվել, կամ շնության մեջ, ի՞նչ ես անելու։ Դատարկ խոսք ես հավատում, բայց որ իբր փաստում են վիդեո նկարներ բերեն։ Եկեղեցին տարիներ առաջ ընդհանուր բաժանվեց, ինչի, մի եղբայր կար, ինքը մի ման ննջելա, եպիսկոպոս էր, ուրեմն իրեն կանչում են մի տեղ, իհարկե պետական մարդիկ Ռուսաստանում, կանչում են մի տեղ, ծանուցագիր են ուղարկում, արի ինքն էր վերակերում, հավատարը ասինքն հնազանդ մը գնում է, դեսմ են նստած են, հաց են ուտում, լավ արի, հացքեր հետո կզբաղվենք, ինքը չի նկատում, որ դիտմամբ են արել, բրնել են, ասենք, իբր սորական հաց են ուտում, մեծ բաժակ չկա, բոլորը ողու բաժակ է, մարդիկ ջուրը խմում են ողու բաժակով, բան, ես էլ ջուրը լցմա, բարձրացման նկարում են թերթի են տալու, որ ինքը ողի ա խմել, այդ ժամանակ իրանց համար ողի խմել է, դա հանցանք էր, ողի ա խմել հանուն կոմունիստների զարգացման, ուսմունքի, ասինքն դրանք էլ ասում են աստված չկա, եկեղեցին բաժան-բաժան հելա, մի հատ նկարով, չհավատացին եղբայրը, որ ասի, այդպես թեմա չի էլ, ես ջուր եմ խմել, գնաս ումը թերթերը տարածվել, ում տուն մտնի ապացուցի, որ դա թե գուզողի ելնի, այդ ինչ արե, ում իրավունքն ա խախտե, խեք բաժանում, խեք խռովում, նմանապես, մեկը տեսնես, մեկ եկավ, օրինակ ասենք, մեզանց մեկին, ասենք, փաթթվավ եղբայր ջան, կարոտելի, դիտման բանի, նկարեն, նկարտան, ասենք, տեսեք, որ դեն բրնե, ծաղկածորում էր ես բանը, օրինակ ասենք, մարդիկ առանց ապացուցելու պետք է հավատան և սկսեն բաժան-բաժան լինել, բայց սրա մեջ մեղադրվող է, եթե իրականում այդ մեղքի տերը չի, նա դժվարություն պրոբլեմը սենց ասած չունի, պրոբլեմը ունեն զրպարտողները, չարախոսները, սատանայի բնության մարդիկ, որ տնետուն ման են գալի փողոց, ես ինչը սենց արե կամ ասենք փողոցում տեսնում եմ եղբայր քույրերի հանդիպում են, ասում են, ու սկսում են խոսել, գիտես ես ինչ ինչ արե, ինչը, լավ, եղբայր ջան, քույր ջան, դու չես ասում, էսի այդ տեղնա, արդեն քո վիճակերմա, դու չարախոս ես, քեզ ընդհանրապես ընդունել չկարելի, տերը քեզ սենց ա սովորացել, որ փողոցներում բան գաս, մարդկանց ու եկեղեցու անդամներից չարախոս ես, կամ իրականում եթե մանգաս, իրանց մեղքերը բռով կարաս հանես, քո հանդեպը տենց արել են, փողոցներում են տարածել, հա, ես որ ծառը պտղից ճանաչեք, գուցե վերջին զգուշացումն է այսօր, հայտնություն ունենք, չենք ուզում ինտերնետով լինի, ոմանք էր կլսենք ասեն հլա ասեք իվ, երբ որ անջատեցին ինչ ասվեց, կարթացվի տիրոչ զգուշացումներն ու հայտնությունները, սենց չի մնա,
Տերը ընկած չի, որ ինչ ուզենան են տիրոջ եկեղեցու գլխին ու ծառաների, տիրոջ զավակների գլխին ու տերն էլ տենց քնած մնա, տերը հայտնել է, զգուշացրել է, այս քայլը անելու արդեն։ Ին օրը հետաքրքիր էր, մի հատ երազ տեսա, ու զարթնեցի, միտքը չեմ պատմում։ Նորից քնեցի, երկրորդ երազ, նույն երազը երկրորդ անգամ տեսա, հետո եկա աշխատում եմ եղբայրների հետ, նստած դրա վրա եմ մտածում, տեսա մի հատ բան եկավ, սապշեն եկավ, ձայնային, միացեցի, կողքս մարդիկ այն, տեսան, նույն բանը տեսիլքով է տեսե, մի անձնավորություն եկեղեցու, որը ստեղ մոտիկ տեղ չի ապրում, հեռու է ապրում, նույն իմ տեսած է, ինքը ձայնային ուղարկել է, որ աղոթքի ժամանակ տեսիլքով Տերը ցույց տվեց։ Պատկերացնում եք, Տերը քնած չի, ամեն ինչ տեսնում է, ամսի 11-ին, նորից մի հատ մարգարեական հայտնություն ուղարկվեց, բացեցի, նայեցի, դե ժամը գրում է, որ ժամին է ուղարկված, նայեցի, ինչ-որ բան էր ասվել, անցավ ժամ կես, եղբայրներ եկան, ասեցին, ես ի՞նչ տեղում սենց բան էին ասում, ասի դե նայեք, ես է մարգարեությունը, տեղին Տերը հայտնեց, որ ինչով են զբաղվում մարդիկ, ցույց տվեց, ովքեր մոնտաժներով են հիմա զբաղվում, ես շուտով նոր զրպարտություններ եք լսելու, այդտեղ էլ ասեց այդ մարգարության մեջ, ձայնագրություններ, մոնտաժներ, փոփոխություն, անգամ մեր քարոզներից, ըստիս կդրել են ընդեն կծեն, ստեղ զրպարտություն, մեղքի հարց, և սարքել են մի բան, մարդկա չի զանազանում, որ դա սարքած է։ Պատկերացրու, ձեզ ասել եմ, նորից կրկնում եմ, եթե մեկ է նազանդվի, արդեն տիրոջ առաջ իրա մեղքն է։ Ես սովորել եմ այդ, ասենք, դասերը, բայց բարի է համար, ոչ թե որպես լրագրող, ասենց ասեմ, սովորել եմ, վկայականներ էլ ունեմ մի քանի հատ, որպես լրագրող, ուրեմն, բայց դե զգուշացնում էին, հոգևոր մարդիկ են սովոր ուսուցիչները, ասում են նայեք, այս բանը չարության մեջ չօգտագործեք, բայց ուրիշները հիմա աշխարհում շատ-շատ օգտագործում են, շատ մարդկանց վնաս են տալիս, բայց Տերը պատասխան կտա, ասում են գալիս են, խոսցնում են, ֆուտբոլ սիրում ես, ասում ես այո, դու ես ինչին պարտք ես, ոչ, նույն տարածքում են նկարում, ես ինչ հետ կռիվը, որ արել են, ին որ դու ես եղել, ասում ես ոչ, վերջը, շատ բան չեմ ասում, եկ էլ, որ հարցրել են, ֆուտբոլ սիրում ես, ասել ես այո, օրինակ, կամ տորտ սիրում ես, այո, մեկ ասում է, դու ես ինչ պարտք ես, այո, վերցում դրում ես, թե այո, հես հավիզ վերցեցին, պարտքը, թոբերի պարտքը փագի, դա ամենահասարակ բանը, քո բերանով, քո ձայնով, քո նկարով, մարդը պետք է տեսնի, ասի, այն մարդը հարց տվես տելևիզորով, ես ասեց, այո, իմ աչքով եմ տեսել, եթե ես բանավոր սատերին ու մարդկանց, որ քրիստոնեական վարք չունեն և պտուղ չունեն, հավատում են, ինչպես այդպիսի մոնտաժների չեն հավատա, մարդը, եթե ես բաների մեջ թաթախվել եք, նորից եմ ասում, եթե իմ անձիս հետ վերաբերող բանի հետ համար եմ պատասխանտավ, եղբայրը թո իրանց համար ասեմ, նախ ես ողջ չեմ պահում, ոչ էլ մտածում չարության փոխարեն չարիքով հատուցել, ես կանամ իրանցից ավելի լավ գործեր անեմ, եթե ուզենամ անեմ, չեմ անի, չարությունը չեմ անի, տարիներ առաջ մարդիկ եկան մեր տուն, հոգևոր կոչված, բայց ճանաչված որպես չարագործներ, եղբայրներից ոմանք ասին, եղբայր ջան, դու ամեն հնարավորություն ունես, փոքր ձայնագրիչ էլ ունես, վիդեո կամերաներ ունես, մի գաղտնի տեղ դիր,
նկարանի, որ հետո չկաննան զրպարտեն քեզ, աստծի եղբայրներ, դա բանսարկություն կլինի, կներեք ինձ ասի, եթե ես գաղտնի նկարեմ կամ ձայնագրեմ, մեկը կասի լսող, խելքով մարդը կասի, դու գիտեր ձայնագրվում է, քեզ զսպել ես, վատ բան է չես արել, իրանք միամիտ բան են արել, եսի բանսարկությունը, որ դու սարկել ես իրանց գլխին, բերի ցույց ես տալու, կամ դրել ես լսեցնում ես, եթե անեմ էլ պետք ասեմ, օրինակ, հեսա, նկարահանող ապարատը կամ ձայնագրիչը, իրանք իմանան, ես էլ իմանամ, եթե անելու են, այդպես պետք է անեմ, ոչ թե գաղտնի, բայց պարզվեց եկան մեր տուն, ես չեմ արել, ծոցներում դրած բան են բերել, ձայնագրել են, հետո ասում են, հեսա խայտառակ ենք անելու, ձայնագրել ենք, ձեներ, կարես ասեցի, ես գիտեմ, վատ բան չեմ խոսացել, թող անեն ամբողջ ժողովրդին ցույց տան ձայնագրությունը, բայց էդի ինձ էլ ցույց տվեք, եթե մոնտաժարած լինի, ես ասեմ, որտեղ է մոնտաժարած, որ խոսքը որից հետո են դրել, որտեղ, եթե իրանք բաշարում են, ես անգամ դրա համար քանի անգամ կրթվել եմ, այդ ուսուցումներն եմ անցել, շատ լավ գիտեմ, որտեղ կարող են մոնտաժանել. Աստված ձեզ պահի, դրա համար ես ամենափոքր բաներից, որ այսօր շատերը գայթակղվել են, սա ավելի մեծ մոլորություն անելու, ինչ պետք է անեն դրանք, ասենք դրանք տիրոջ հետ չեն լինելու, նրանց էլ է հասնում խոստովանություն, որ խոստովանեն վերականգնվեն, երբ որ Տերը գա իր թագավորությունով, ասենք ասես նրան վերցնի, Տերը ձեզ ուղղի։